Բարև ձեզ, սիրելի այդեղ ջուրներ, ներկայացնեմ ձեր նոյեմբեր ամսվա կանխատեսումը եւ այսպես նոյեմբեր դեկտեմբեր ամիսը եւս հնարավոր է լարված լինի, որովհետեւ մենք ունենք նոյեմբեր ամսին 30-ին լուսնի խավարում եւ դեկտեմբերին ունենք արևի խավարում։ Մենք հիմա արդեն զգում ենք այդ խավարման արդյունքը, այսպես ասած, որովհետև խավարումը աշխատում է պլյուս մինուս 2-3, նույնիսկ ավելի շատ էլ կարող է աշխատել, եւ քանի որ ահնավորի նշանում է կրակի նշան, դա էլ հենց թելադրում է պատերազմ եւ այլն եւ այլն։ Մենք հետո ես դրան ավելի մանրամասն կանդրադառնամ դեկտեմբեր ամսին։ Իսկ հիմա նոյեմբեր ամսին նաեւ ունեն 3 մոլորակ Մերկուրին, Մարսը եւ Նեպտունը, որոնք դառնալու են ուղընթաց, եւ ես ասել եմ, երբ մոլորակը դառնա ուղընթաց կամ հետընթաց, այդ ժամանակ մի քիչ դժվար օրեր են լինում, ոչ շատ դժվար, պարզապես ոչ հեշտ, այսպես կասեմ, եւ իհարկե ամսով վերջում էլ ասացի նոյեմբերի 30-ին լինում է արդեն լուսնի խավարը, փաստորեն տեսնում ենք որքան լի են իրադարձություններով։ Եվ այսպես նոյեմբերի 3-ին Մերկուրին դառնում է ուղընթաց, դա ձեր 10-րդ տունն է, ինքը կարիճից այդպես սկսեց իր հետընթացը, մտավ կշերքի նշան, այսինքն դա նշանակում է կշերքը ձեր հանդիպումներն են, միգուցե բարձրաստիճան անձանց հետ, կապված կարիերայի հետ, ուղղակի կամ թիմակիցների հետ, կամ ընդհանրապես ձեր գործերի, ձեր կարծես թե ապագայի գործերի հետ կապված, այդպես դուք վերանայում եք այդ ամեն ինչը, փորձում եք ինչ-որ ելք գտնել, եւ իհարկե այդտեղ կավարտվի, ինքը կդառնա ուղընթաց, սակայն մինչեւ ամսի 7-ը կմնա ինքը 27 աստիճանում, որը իհարկե լարվածություն է ստեղծում Սատուրնի հետ, որը հենց գտնում է ձեր նշանում, Սատուրնը հենց ձեր մոլորակն է, եւ դա նշանակում է, որ ինքը սահմանափակում է հնարավորություններ, այսինքն դուք չեք կարողանում այդ մարդուն տեսնել կամ ձեր թիմով ինչ-որ բան պայմանավորվել կամ այդ հարցերը շտկել, եւ կարծես թե այդ ոչ լավ ասպեկտացիան կարծես թե ինչ-որ դուր է փակում, ձեզ թվում է, որ ինչ-որ ամեն ինչ փակվել է եւ այլևս ոչ մի ելք չկա, բայց իհարկե դա այդպես չի, այդ մի քանի օր ինքը կմնա նույն աստիճանում, հետո կշարժվի եւ այդ լարվածությունը անշուշտ կթուլանա։ Մերկուրին, այնուհետեւ Վեներան, դա ժամանակի, շատ կարճ ժամանակի խնդիր է, իրանք կտեղափոխվեն կարիճի նշան, եւ իհարկե այդ այն ինչ որ փակվել էր, այն հանդիպումներ դուք չեք կարողանում ունենալ, այդ ամեն ինչը կանցնի, շփումները ձեր արդեն կկարգավորվեն, այնպես որ մի հվահատվեք, ուղղակի սպասեք, որ այդ ժամանակահատվածը դուրս գա։ 7-ից 13-ը Պլուտոնը եւ Յուպիտերը կմիանան 23 աստիճանում, դա հենց ձեր նշանն է, այդտեղ է կատարվելու գործողությունը։ Իհարկե հեշտ չի, որ 3 մոլորակները դեռևս ձեր նշանում են, հատկապես տարվա սկզբից, երբ լուսնի խավարում եղավ այդ առանցքը այդեղ ջուր եւ խեցգետին եւ արևի լուսնի խավարումները, մի խոսքով այդ դժվարացում էին, առավել եւս 3 մոլորակը հաստատվել են ձեր նշանում, ու այտենց ինչ որ խոչընդոտներ, դժվարություններ են իրենք ժամանակ առ ժամանակ առաջացնում, հատկապես երբ Մարսը սև լուսնի հետ գտնվում էր ձեր համար, ասենք, խոյի նշանում, որը ընտանիքում էր խնդիրներ ստեղծում, անդրադառնում էր ձեր կարիերայի վրա, այնպես որ գիտեմ, որ ձեզ համար հեշտ չէր, սակայն սև լուսինը դուրս է եկել, այստեղ գոնե այդ ընտանիքի թեման, գոնե ասենք բնակարանների, հայրենիքի կամ արտերկրի թեման ինչ-որ ձևով կարծես թե թուլացել է, իհարկե, բայց մենք դեռևս այստեղ ունենք Մարս։ Ինչևէ, ամսի 9-ին նոյեմբերի այստեղ մենք արդեն ունենք հետևյալ ասպեկտացիան. Նեպտունը, որը գտնում է ձեր 7-րդ տանը, դա ձեր բարեկամներն են, դա ձեր ընկերներն են, դա ավտոմեքենա, տեխնիկա, առևտուր եւ այլն, այդ բնակավառն է, հա,
շփումներն են, այստեղ ինքը շատ լավ ասպեկտացիա է անում արևի հետ, այնպես որ շատ մի վհատվեք, այստեղ ընկերներից կարծում եմ ձեր բարեկամները ձեզ կօգնեն, այնտեղ կարող եք փնտրել ձեր շատ խնդիրների լուծումը։ Բայց նաև այսպիսի մի ասպեկտացիա ունենք, զգուշացնեմ ձեզ, որ Վեներան եւ Մարսը 18 աստիճան հակադրվում են իրար, դա տեսեք նորից ձեր կարիերայի եւ իհարկե տան ընտանիքի անդամների հետ ինչ որ հնարավոր է կոնֆլիկտ, փորձում եք կամ անհամաձայնություն, անպայման չի կոնֆլիկտ, կարող է լարվածություն լինել կամ ուրիշ հարցով կարող է տանը լարվածություն լինել կամ հնարավոր է աշխատանքի վայրում լինել կամ ղեկավար անձանց հետ, ձեր ղեկավարի հետ կարող է ինչ-որ լարվածություն լինել, փորձում եք մի քանի օր այդպես չշփվել, խուսափել ինչ-որ տետատետ հանդիպումներից, որպեսզի այդ կոնֆլիկտը չլինի։ Արդեն եթե դուք ինֆորմացված եք, կարող եք շրջանցել, դա ձեզ կհաջողվի։ Եթե դրա մասին չիմանայիք, կարող եք ներքաշվել, իսկ հիմա արդեն դուք գիտեք, այնպես որ կարող եք խուսափել։ Այնուհետև 11-ին Մերկուրին կմտնի կարիճի նշան, այ դա շատ լավ է, որովհետև ձեր նշանին իհարկե անում է լավ ասպեկտացիա, այստեղ արդեն դու կարող ես հանգիստ շփվել, դուրս կգաք այդ փակուղից եւ միանշանակ կարող ես շատ հարցեր լուծել, պայմանավորվել, շփվել եւ այլն եւ այլն։ Այնուհետև 14-ին Մարսը կդառնա ուղղընթաց, իհարկե լավ է, որ դառնում է, նրանք ովքեր իրենց բիզնեսը, ասենք, կազմակերպում են տանը, այնտեղից են աշխատում, եթե ինչ-որ հարցով դժվարացել էր, հիմա ինքը կսկսի արդեն շարժվել, բոլոր դեպքերում ձեր նշանին Պլուտոն, այնտեղ հետագայում Պլուտոն, Յուպիտեր, Սատուրն, որ ձեր նշանում են, այնտեղ ինքը կարող անել, կարող եք էլի հնարավոր նորից էլի ձեր մոլորակները ունենաք, այնտեղ բնականաբար արևը, այնտեղ ուրիշ եւս մոլորակներ կունենաք եւ իհարկե Մարսը հնարավոր է, որ այդտեղ դեռևս ինչ որ լարվածություն ստեղծել։ Բոլոր դեպքերում 14-ին ինքը երբ դառնում է ուղընթաց, նկատի ենք ունենում 12, 13, 14, 15, 16 եւս տանը եւ փորձում եք չգնալ կոնֆլիկտի անպայման։ Այնուհետև 15-ին կլինի նորալուսին, որը կլինի ձեր կարիճի նշանում, դա ձեր 11-րդն է, ձեր ընկերներն են։ Իհարկե այդ հեռավոր մոլորակներին այստեղ ունենք լավ ասպեկտացիա, Պլուտոն հենց 24, Յուպիտերը 24 աստիճան է, Պլուտոնը 23, այնպես որ այստեղ հենց նորալուսինը տալիս է շատ լավ ասպեկտացիա, ես կարծում եմ դուք ձեր ընկերների գաղափարակիցների միջոցով կարող եք ֆինանսական հարցեր լուծել, դուք օգնեք կամ իրենք ձեզ օգնեն, մի խոսքով կարծում եմ կկարգավորվի այդ հարցը ձեզ մոտ, երկուստե կկարգավորվի։ Փաստորեն տեսեք, Մարսը դառնում է ուղընթաց եւ կատարվում է նորալուսինը։ Այնուհետև 21-ին Վեներան կմտնի կարիճի նշան, դա նորից ձեր 11-րդն է, տեսեք նորից ձեր գաղափարակիցներն են, այն որ երկար ժամանակ չեք կարողացել շփվել, ինչ որ որովհետեւ Մերկուրին մտել էր այնտեղ, հետընթաց եւ այլն Վեներան էր մտել եւ կարծես թե բոլոր այդ հանդիպումները, շփումները գնացել էր փակուղի եւ դա որոշ մարդկանց մոտ եւ ասենք ինչ որ վհատվել էին, կորցել էին ապագայի հանդեպ, գեղեցիկ ապագայի հանդեպ արդեն հույսը, բայց դա այդպես չէ, իրանք դուրս եկան, այդ լարվածությունը դուրս եկավ ու ձեզ մոտ արդեն ամեն ինչ շատ լավ կլինի փաստորեն։ 22-ին արևը կմտնի աղեղնավորի նշան եւ այստեղ ձեզ համար արդեն տեսանելի կլինի, ձեր պլանները հասկանալի կլինի, թե ինչ եք անելու։ 29-ին արդեն հաջորդ մոլորակը Նեպտունը կդառնա ուղընթաց, տեսեք էլի այստեղ երրորդ տունն է, այսեղ էլի բարեկամների, կարծես թե հարազատների, ընկերների թեման է,
Բոլոր դեպքերում ես նորից հիշեցնեմ, որ երբ հեռավոր մոլորակը հատկապես դառնում է ուղղընթաց, պլյուս մինուս 2 օր ինքը ինչ որ դժվարություններ են լինում, նույնիսկ ճիշտ լավ ասպեկտացիա ունեք, բայց ամեն դեպքում ես ձեզ զգուշացնեմ, որ փորձում եք ավտոմեքենայի հետ, տեխնիկան կարող է վնասվել, չաշխատել, ուշադիր եղեք, կամ ավտոմեքենայի հետ կարող են խնդիրներ առաջանալ, ընդհանրապես պետք է զգուշ լինեք ավտովթարներից։ Եվ իհարկե 30-ին նոյեմբերի կլինի արդեն լիալուսինը, ճիշտ այնքան լավ աստիճանում է, թակավարական աստիճանում է լինելու այդ լիալուսինը, բոլոր դեպքերում դա ձեր 6-րդ տունն է, ես կարծում եմ նրանք, ովքեր ինչ որ առողջական խնդիր ունեին, իրենց համար պարզ կդառնա, կբուժվեն կամ կիմանա, որ արդեն լավ է իրենց մոտ ամեն ինչ, միանշանակ կբուժվեք, և իհարկե սպասենք, այսքանով ավարտենք և կսպասենք, որպեսզի կլինի արևի խավարումը, դեկտեմբեր ամսին ես կներկայացնեմ, դա արդեն կլինի ձեր 12-րդ տունը և ձեր պլանները։ Ես կարծում եմ, այն ինչ որ հունվարից սկսվել էր այս վիճակը, արդեն ինքը դուրս կգա, շատ բաներ դուրս կգա ձեր կյանքից և կավարտվի, հուսանք, որ արևի խավարումով այդ ամեն ինչը կավարտվի ու դուք կազատագրվեք, այսպես ասած, և ամեն ինչ, որտեղ լավ ասպեկտացիա ունենք, տեսեք 30-ին, երբ լինում է լուսնի խավարումը, Մերկուրին 20 աստիճան միանում է սպիտակ լուսնին, 20 աստիճան, այսինքն դա ինչ որ լավ լուրի մասին է ասում, որ դուք սիրելի այծեղջուրներ կստանաք։ Այնպես որ և շփումները, այն որ չեք երկար ժամանակ չեր ստացվում, հիմա արդեն լավ կլինի, շատ լավ կլինի ամեն ինչ, մի վհատվեք, ինչ որ դուռ կբացվի, կտեսնեք արդեն հեռվում լույսը, այնպես որ ամեն ինչ լավ է լինելու, լավ մնացեք, կհանդիպենք դեկտեմբերին ու ես կներկացնեմ փաստորեն դեկտեմբեր ամսվա կանխատեսումը։ Լավ մնացեք, շնորհակալություն։